Հրադադարի հաստատումից հետո մարտական գործողությունների ընթացքում գերության մեջ հայտնված կամ գտնվելու վայրն անհայտ զինծառայողների եւ այլ անձանց տվյալների ճշտման եւ հավաքագրման հանձնաժողովի, պաշտպանության նախարարության, պաշտպանության բանակի, Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության, Կարմիր խաչի միջազգային կոմիտեի եւ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի աշխատանքների արդյունքում Արցախի տարբեր քաղաքներից ու բնակավայրերից դուրս է բերվել հայ զինծառայողների ավելի քան 770 մարմին։ Այսպես, վերջին 3 օրերին դեպի Ջաբրայել տանող ճանապարից Ղարախամբեյլի, Ղարղաբազար, Վանք, Հադրութ, Հորադիզ, Լաչին Կուբաթլու, Սարատակ, Մադաղիս, Դուլդուլ, Այգեհովիտ բնակավայրերից ընդհանուր առմամբ դուրս է բերվել 134 զինծառայողի մարմին։ Այսուհետ ամեն օր կփորձենք ներկայացնել նախորդ օրվա տվյալները տեղանուններով եւ աշխատանքների արդյունքներով։